ճիշտ ու գրագետ խոսք, իհարկե պարզ ու մաքուր հայերենով։ Ցավոք ժամանակի պահանջները մեծ են։ Օտար լեզուների գործածությունն ու իմացությունը պարտադիր, ինչն էլ երբեմն հանգեցնում է նրան, որ մոռանում ենք մեռն ու ընտրում ուրիշինը, որովհետև մոդայիկ է կամ պարզապես հեշտ։ Կրկին անդրադառնում ենք հորվատոնացույցին, առանձնացնելով եւս մեկ կարևոր օր՝ գրագիտության միջազգային օրը։ Որտեղից է սկսվում գրագիտությունը, ինչ է նշանակում ունենալ գրագետ եւ կրթված սերունդ, առաջարկում ենք միասին բացահայտել։ Տաղավարում հյուրընկալել ենք Արցախի պետական համալսարանի հայոց լեզվի ամբիոնի դասախոս, որակի ապահովման կենտրոնի վարիչ Շուշան Սաղյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Ինչպես ավելի վաղ նշվել է, այսօր գրագիտության միջազգային օրն է։ Ինչը նշանակում ունենալ գրագետ հասարակություն, գրագետ խոսք եւ ճիշտ արտահայտվող երիտասարդություն։ Շնորհակալություն հրավերի եւ վստահության համար։ Ինձ համար այս հարցադրումը առավելապես փիլիսոփայական նշանակություն ունի՝ հաշվի առնելով գրագետ բառի իմաստային առումները։ Նեղ առումով գրագետ նշանակում է գրել, կարդալ, իմացող, լեզվի քերականական կանոնները ճիշտ գործածել իմացող։ Այս առումով, այսինքն գրաճանաչության եւ սովորական խոսքի կազմության առումով Հայաստան Արցախը որևէ խնդիր չունեն, մեր հանրակրթությունը կարողանում է այս խնդիրները քիչ թե շատ պատշաճ լուծել։ Լայն առումով գրագետ նշանակում է որևէ ասպարեզում հմուտ լինել, եւ սա ավելի եմ ես կարևորում, եթե մենք ունենանք սոցիալական բոլոր խավերում, տարբեր միջավայրերում իրենց ասպարեզում աշխատանքային ոլորտում հմուտ ոչ միայն երիտասարդներ, այլև տարեցներ, դրանից կշահի եւ մեր երկիրը, եւ մեր ազգը, եւ մեր հասարակությունը։ Իսկ խոսքը ճիշտ կառուցելու, ես կասեի նաեւ արվեստի առումով, այստեղ հանրակրթությունը, կարծեք թե ոչ միայն հանրակրթությունը, նաեւ բարձրագույն կրթական համակարգը դեռևս չի կարողանում արդյունավետորեն գործակցել, որովհետեւ ես այսպես կձևակերպեի խոսքի արդյունավետ կառուցում, որը հմտություն է եւ որին առնչվում է խոսքի մշակույթը, ճարտասանությունը, հաղորդակցման տեսությունը, որոնք իբրև դասընթացներ դեռևս ներառված չեն, թե հանրակրթական ոլորտում եւ թե բուհական, եւ ես որպես մասնագետներ առաջիկայում մեր խնդիրն եմ տեսնում այս դասընթացների ավելացումը դպրոցներում եւ բուհերում, որպեսզի մարդիկ ոչ միայն քերականորեն ճիշտ խոսեն, այլև արդյունավետ, իսկ արդյունավետությունը շատ դեպքերում շատ ավելի կարևոր է, քան քերականական կանոնները պարզապես ճիշտ օգտագործելը, որովհետեւ հաղորդակցում, միմյանց հետ խոսել նշանակում է ի վերջո փոխմբռնում, միմյանց հասկանալ եւ այդ հասկանալու միջոցով միմյանց հարգել։ Այսինքն այս ասպարեզում մենք դեռևս անելիքներ ունենք։ Օրորի մեծանում են օտարածին բարերի գործածությունը, թե առօրյայում, թե գործնական տիրույթում։ Ինչպես եք վերաբերում այս երևույթին։ Երևույթը բավականին հին է, նույնիսկ 100 տարի առաջ, 1920-ական, 30-ական, 40-ական թվականներին Հայաստանը չէր կարողանում հաղթահարել բուրըն կերպով այլ երկրներից Հայաստան հայերի խոսքային համակարգ մոտ գործած օտար բարերի հայացման գործընթացը։ Խնդիրը քիչ թե շատ կարգավորվեց, բայց միևնույն է, ինքը արդիական է մշտապես, որովհետև հասարակությունը անընդհատորեն առանց դադարի ունի տնտեսական, քաղաքական, տեխնոլոգիական զարգացումներ։ Առավել ևս որ 21-րդ դարում այդ զարգացումները պայթյունային են, իսկ Հայաստանի ռեսուրսները բավականին համեստ են։ Օրինակ, դա կարող են բացահայտել գործնականում այսպես. Երբ մենք օտար բառ վերցնում ենք, սրա վրա պիտի աշխատի լեզվաբանը։ Լեզվաբանը պիտի կարողանա օտար բառը հայացնել, բայց պահպանելով որոշակի նորմեր։ Այդ նորմերից առաջինն այն է, որ նա պիտի կարողանա ստեղծել բառ, որը բարեհուն չէ, այսինքն ունի ապրանքային տեսք, կսիրվի հասարակության կողմից։ Նա հեշտ կլինի երևի արտասանությունը։ Այո, բարեհնչությունը մենք կարտասանենք այնքան հեշտ, որքանով որ օտար բառն ենք, նրա համարժեքն ենք արտաբերում։ Եվ մյուս կողմից բառը պիտի նաև բովանդակային համադրելիություն ունենա, սակայն սա դեռևս գործն ամբողջությամբ չէ։ Լեզվաբանները պիտի նաև կարողանան կանխատեսել, թե իրենց ստեղծած այս բառը բառակազմական հարացույցի մեջ կարողանալու է իրեն արդարացնել, ավելի պարզ ասած, եթե մենք այս ստեղծված նոր բառով ածանցավոր կամ բարդ նոր բառեր կազմենք, այդ կազմությունների մեջ ինքը կկարողանա պահել
իր քաղաքացիական իրավունքը, թե ոչ։ Օրինակ մեկնասեմ 80-ական թվականներին վաֆլի բարի համար մի տարբերակի առաջադրվել փրփրահացիկ։ Կարծում եմ վաֆլին ավելի հեշտ է իմը։ Եվ հետաքրքիր է, եթե ինքը ամրակա էր, մենք վաֆելնիցա բարի հայերեն համարժեքը այս դեպքում ինչպես կտայինք, ակնհայտ է, որ նորածած կամ որևէ բաղադրիչ ավելացնելիս մենք արդեն բախվում ենք թե բարի հնչության և թե ձևույթների համադրելիության մի հետաքրքիր իրականության հետ։ Սա նորից եմ ասում, դեռևս գործի կեսն է։ Մեզ պետք է նաև թիմ, որ կարողանա թեկուզ և այդ հաջող ստեղծված բառին քաղաքացիական իրավունք տալ, այսինքն պետք է ստեղծվեն արդյունավետ մեխանիզմներ, որոնց միջոցով մասնագետները կարողանան հասարակության արդյունավետորեն օգնել, որ նա սկսի գործարել այդ բառը։ Այսինքն ստացվում է, որ բարդ համակարգ է և մասնագետների բավականին թիվ պետք է ներառվի, պետք է կատարվի թիմային աշխատանք այստեղ։ Գործոնը նաև հոգեբանական է այն առումով, որ հասարակության անդամները որևէ նոր երևույթի ծանոթանում են այդ երևույթի մայր լեզվի բառի հետ, և նրանց գիտակցության մեջ արդեն իսկ ամրակայում է այդ բառը, և արագ խոսքում, անբռնազբոս, անկաշկանդ խոսքում մեր գիտակցության մեջ հենց արտանանում է այդ հարազատ գաղապար, այդ հարազատ միավորը, այսինքն այս երևույթը ինչ որտեղ նաև բնախոսական է, և մենք հասարակության լայն խավերի նկատմամբ այսպես խիստ չպիտի դատենք, մենք պիտի հասկանանք, որ այստեղ և հոգեբանական, և իհարկե և վերջո քաղաքական ազդեցություններ կա մեզ նման դժբախտաբար փոքր երկրի համար։ Այսպիսով խիստ չդատենք մեր հայրենակիցներին, նաև ինքներս մեզ։ Իհարկե, հաճախ մենք նույնպես սխալներ ենք գործում։ Այո, հաշվի առնենք մեր ռեսուրսները, մեր կարողությունները, և այս սա կազմակերպված պետական մասշտաբի աշխատանք է, որ պետք է կատարվի։ Տեսակետ կա, որ գրի ու գրականության հանդեպ անտարբեր են դարձել երիտասարդները, լինելով ուսանողների հետ անմիջական կապի մեջ, ինչ կասեք։ Նախ ինձ հետաքրքիր է, թե ով է որ կատարել է ամբողջական խորքային վերլուծություն, ունի վիճակագրական որոշակի աղյուսակներ, և դրանցով համարձակորեն ասում է, որ երիտասարդները անտարբեր են գրի գրականության նկատմամբ։ Մյուս կողմից էլ մենք նաև պետք է հաշվի առնենք այն, թե մենք գեղարվեստական գրականությունից, եթե իհարկե խոսքը դրա մասին է, մենք ինչ ենք ուզում։ Մենք գիրքն ընթերցելուց հետո ուզում ենք այնտեղից ինչ ունենալ մեր հոգում, պարզապես մարդկության անցյալի փորձի որոշակի դիտարկում, թե գեղարվեստական գիրքն է մեզ կօգնի ապրել ներկայում։ Իմ կարծիքով երիտասարդների մեծ մասը այդ գրքերում չի տեսնում իր ներկա կյանքը, չի տեսնում այն ուժը, որը օգնում է իրեն ապրել ներկայում։ Ես սրանով կավլիցի չեմ թերագնահատում մեր գեղարվեստական գրականություն, մեր բոլոր մեծագույն գրողներն են ժամանակին իրենց այդ առաքելությունն արել են։ Պարզապես այստեղ հարցը, մենք ունենք ժամանակակից գրողներ, որոնք ստանձնում են այս առաքելությունը և կարող են այսօր մեր երիտասարդներին ուղեկցել, հաշվի առնելով ձեզ նման ուժեղ գործոնին, այսինքն հեռուստատեսությունը, մամուլը, սոցցանցերը այսօր շատ ավելի ուժեղ են, քան գրողն է, և հենց այս ոլորտն է իր վրա վերցրել երիտասարդին ժամանակակից կյանքը ծանոթացնելու, ժամանակակից արդյունավետ մեթոդներ, մեխանիզմներ կիրառելու առումով։ Ես խնդիրը այստեղ եմ տեսնում, ես պարզապես տեսնում եմ, որ փոխվել է գործող ուժը, գեղարվեստից տեղափոխվել է լրատվական միջոցներ, սոցցանցեր, իսկ երևույթը մնացել է նույնը, երիտասարդը սովորում է ինչ-որ մի աղբյուրից, պարզապես աղբյուրն է փոխվել։ Մանավանդ սոցցանցերը երևույթ է։ Կփորձենք մեր ուժերի չափով օգնել երիտասարդությանը։ Այո, եթե գրագետ է դասավորված ամեն ինչ, երիտասարդը այնտեղից կքաղի շատ արդյունավետ և շատ լավ։ Կխոստովանեմ, որ վերջապես կսովորեմ հայատար գրել, նույնիսկ հաղորդավորությունները, հայկը բավականին լավ է կարողանում, ես դեռ փորձում եմ։ Այդ հմտությունը պետք է դպրոցից երեխաներին սովորեցնել, ՏՀՏ-ների կիրառումը նաև մայրենի լեզվով է, դա դպրոցի խնդիրն է, որ պետք է լուծվի։ Ամենասկզբից դպրոցից սկսել ու աշխատել, որպեսզի ունենանք գրագետ հասարակություն, որը երևի թե կդիմակայի առկա խնդիրներին։ Այո, իհարկե, ժամանակակից միջոցներով կրթել, սա է կարևորը, գտնել այդ համադրելիությունը եվրոպականի և հայկականի ճիշտ համադրելիությունը, և ձեռքից բաց չթողնել ժամանակակից արդիական տեխնոլոգիաները, չգնալ անընդհատ հետ
մենք արժևորում ենք մեր անցյալը, բայց բոլորիս համար ներկան միշտ էլ կարևոր է, ներկայի արդյունավետ ճիշտ կազմակերպումը միշտ էլ կարևոր է, լինի դա մանկապարտեզ, դպրոց, բուհ, թե սովորական առօրեական կենցաղային որևէ ոլորտ։ Իհարկե, այս պահին առաջարկում եմ ընդմիջենք, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Արցախի հանրայինի եթերում իր աշխատանքն է շարունակում Հեռուստալայվը։ Ինչը նշանակում լինել բանասեր և ինչ անելիքներ ունեն ոլորտի պատասխանատուները։ Նախ բանասեր արտահայտությունը ավանդական է և իր բարարանային սահմանման մեջ նշանակում է լեզվի և գեղարվեստական մշակույթի մասնագետ։ Կասեի, սա բավականին լայն սահմանում է և մեկ անձի ուժերի սահմաններում հնարավոր չէ լինել և լեզվի գիտակը, և գեղարվեստի գիտակ։ Միով բանիվ բանասեր ասելով հասկանում ենք հայոց լեզվի գրականության մասնագետ, կարելի այսպես ասել, բայց իսկ ասել, որ 21-րդ դարը գիտությունների բուրըն զարգացման, միջ գիտաճյուղերի զարգացման դարաշրջանը և այստեղ արդեն նույնիսկ մի գիտությունը այնքան մասնավոր նեղ ոլորտներ ունի, որ երկու գիտության տվյալներ միացնել և երկուսը արդյունավետորեն համադրել մասնագիտական գործունեություն անելու համար, կարծում եմ այսօր երևի թե անհնար է։ Ես բանասերի մեջ հստակ տարբերակում եմ լեզվաբանին և գրականագետին։ Այնուամենայնիվ եկեք ասենք բանասեր ու հարցադրումս այսպես կատարեմ։ Ինչպես դես հարմար կլինի։ Ինչպիսի մարտահրավերների առջև է կանգնած այսօրվա բանասերը։ Դե հենց իմ ասածից բխեցնեմ, որ այսօրվա բանասերը նախ և առաջ այն մարտահրավերի առաջ է կանգնել, որ ինքը այլևս նախկին դասական մեթոդներով չի կարողանում ժամանակակից գործնեություն ծավալել։ Իրեն սպասվում են նեղ ոլորտներ մասնագիտացման, այսինքն բանասերը այսօր նախ և առաջ պետք է անընդհատորեն ինքնակրթության, ինքնազարգացման ճանապարհին կանգնած լինի, ուղու վրա կանգնած լինի և տեղյակ լինի, թե համաշխարհային գիտակրթական ոլորտում ինչ զարգացում կան և այդ զարգացումները կարողանա տեղափոխել կրթության ոլորտ, գիտության ոլորտ և արդյունավետ գործնեություն վարել, ոչ թե մակերեսային, այլ արհեստավարժությունը, ինչպես բոլոր ոլորտներում այսօր էլ բանասերները պետք է լինեն նախ և առաջ արհեստավարժ, բայց ժամանակակից մեթոդներով։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մարդիկ անտարբեր են դարձել գրագետ խոսքի նկատմամբ, մանավանդ համացանցում։ Կարծես բնական են դարձել սխալ ուղագրությամբ, անտեղի բարերի գործածությամբ, նյութերը։ Դուք ինչ կարծիք ունեք։ Ձեր հարցի մեջ ես երկու ոլորտ եմ առանձնացնում, նախ որ մարդիկ անտարբեր են դարձել գրագետ խոսքի կամ գրական խոսքի նկատմամբ, մարդիկ ընդհանրապես շատ բաների նկատմամբ են հիմա անտարբեր դարձել, որովհետև գիտակցությունը մարդկանց ահագին բարձրացել է և շատ-շատերն են նկատել, որ կարելի է գրագետ խոսքով էլ խաբել դիմացինին։ Եվ այդ հիասթափությունը, այսինքն քերականական ճիշտ կանոններով կառուցված խոսքով էլ իրենց էլի կարողանում են խաբել և մարդիկ ավելի շատ գնում են դեպի անկաշկանդ սովորական խոսքը։ Ինչպես հաղորդման սկզբում էի ասել, այստեղ կարևորը խոսքը արդյունավետ կառուցելն է և ոչ թե բոլոր կանոններով ճիշտ կառուցվա։ Արդյունավետ, այսինքն այնպես, որ քո դիմացինը զգա, որ խոսքի միջոցով էլ իրեն դու հարգում ես, դու չես ոտնահարում իր անձի իրավունքները, խոսքի միջոցով իրեն չես խափում։ Սա այլ հարց է։ Իսկ համացանցում սոցցանցերում գործում է անկաշկանդ ամենօրյա խոսքը, իսկ անկաշկանդ ամենօրյա խոսքը խոսակցական հայերենը ազատ է բարերի գործածության առումով և ճիշտ ասած այստեղի կանոնների մշակումը, էթիկայի պահպանումը, լեզվական էթիկայի պահպանումը, նորից եմ ասում, սա պետական գործընթաց է, պետական գործ է, պետք է սահմանել որոշակի կանոններ, եթե ցանկանում ենք բարևարկություն տեսնել նաև այդտեղ, և այդ կանոնները սովորեցնել երեխաներին մանկապարտեզից, հենց դպրոցից։ Այսինքն թիմային համակարգված աշխատանք։ Էլի գալիս ենք ամենասկիզբն ենք հասնում, որ Տիկին Սաղյան, իսկ որն է Արցախի ապագայի ձեր տեսլականը։ Արցախի ապագային տեսլականի մեջ գործում է այն դրույթը, որ Արցախը ամենևին էլ առանձնացված չէ։ Այստեղ շատ կարևոր են տարածաշրջանային գործունեությունները, չպետք է երբեք անտեսել, որ Արցախը արևելյան տարածաշրջանային մի համակարգի մաս է և աշխարհաքաղաքական զարգացումները, ես Արցախի ապագան տեսնում եմ այս երկուսի զարգացումների
տեքստի վրա, այսինքն կարևորն այն է դիմանալ, դիմանալ եւ ճկուն մտածել։ Բայց դա էլ է սկսում երևի գրագիտությունից եւ այդպես շարունակ, որպեսզի արտաքին քաղաքականության մեջ նորից կարողանան գրագիտությունը այդտեղ էլ է։ Այդտեղ էլ իր գործոնը ունի, իր կարևորությունը։ Եթե գրագիտություն հասկանում ենք հմտություն, հմտություն դիմակայելու մարտահրավերներին, հմտություն դիմանալու, մնալու պատմության էջերում։ Շնորհակալ ենք հետաքրքիր հարցազրույցի համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել ենք Արցախի պետական համալսարանի հայոց լեզվի ամբիոնի դասախոսի, որակի ապահովման կենտրոնի վարիչ Շուշան Սաղյանին։